Այսօրվա խոսքը, որ ես ձեզ հետ պիտի կիսվեմ, վերնագրել եմ Աստծո վկայելու ձևը։ Այսինքն մենք պետք է մի շատ կարևոր բանի վրա ուշադրություն դարձնենք, որ սա ինչպես է Աստված տալիս իր վկայությունը, ինչ սկզբունքով, ինչ օրենքով կարելի ասել։ Իրականության մեջ, որ Սուրբ Գիրքը ուսումնասիրում ենք, որտեղ մենք գիտենք նախ Աստված վկայություն է տալիս եւ Աստծո վկայությունը իր այսինքն Աստծո վկայությունը, Աստծո խոսքը ցանկացած թեմայի հետ կապված Սուրբ գրքով է ներկայացված Աստվածաշնչով։ Լավ գիտենք, որ Աստվածաշունչը դա Աստծո խոսքն ու միտքն է, ուղղակի մարդկանց բառերով ներկայացված, այսպես է։ Որտեղ ներկայացված են, գիտեք, մեր բոլոր կարիքները, մեր կյանքի բոլոր, ասենց ասած, դիպվածները, իրավիճակների հետ կապված հարցերը, մեր կյանքի հետ կապված, աստվածապաշտության հետ կապված ցանկացած երևույթ, որ մենք հանդիպում ենք, այդ խոսքերի դրանց հետ կապված Աստված խոսել է, ինչ որ մեզ պետք է նաև։ Եվ տեսնում ենք, որ Տերը հետաքրքիր է ասենք խոսում, մի սկզբունք ունի, օրենք ունի, որ իր Սուրբ գրքում էլ ֆիքսել է, հաստատել է եւ պահանջում է, որպեսզի մենք էլ այդպիսի մոտեցում ցույց տանք։ Այսինքն, եթե որևէ հարց պիտի հաստատվի, ապա իր որոշած սկզբունքով, ձևով պիտի դա հաստատվի, ընդունվի այդ վկայությունը։ Թե անգամ այսպես, թե Աստծո կողմից, թե մեր կողմից, այսպես ասեմ։ Եվ երբ որ ուշադրություն եք դարձնում օրինակ Սուրբ գրքին, կարդամ ձեզ համար օրինակ 2-րդ օրինաց 17-րդ գլուխ 6-րդ խոսքը, այսպիսի բան է ասում. Մահապարտը 2 կամ 3 վկայի բերանով մեռնե, 1 վկայի բերանով չմեռնե։ Այսինքն ի՞նչ է սա ցույց տալիս։ Սա պիտի պատվեր էր, երբ որ դատեր կանեին մարդ եւ որևէ մեկի վրա, ասենց ասած, պիտի հաստատվեր նրա մեղքը, ընդ որում այնպիսի մեղ, որ նրա համար մահվան պատճառ կարար դառնալ, ասում է 1 մարդու բերանով դա չլինի, այսինքն եթե 1 մարդն է դա խոսում, վկայում ներկայացնում այդ բանը եւ այդ 1 մարդու վկայությունով այդ մարդուն չդնեն մահվան դատապարտեն կամ ընդհանրապես չդատապարտեն 1 մարդու վկայությունով։ Դա նաեւ գրված է հին ուխտում 10, օրինակ շատ տեղեր կարող եմ ասել, 19-ի 15-ում նորից 2-րդ օրինաց կրկնվում է այդ նույն բանը, ասում է 1 վկա չկանգնե մի մարդի դեմ որևէ անօրինության եւ մեղքի համար։ Ինչևէ մեղքի մասին, որ մեղանչել է, այլ 2 կամ 3 վկայի բերանով հաստատվի բանը։ Այսինքն, եթե որևէ մի բան պիտի մեղք կա, պիտի հաստատվի, 1 վկայի վկայությունը դեռ վերջնական չի։ Անպայման պիտի դա, եթե պիտի ընդունվի այդ վկայությունը որպես ճշմարտություն, որպես իրականություն, անպայման 2 կամ 3 վկա պիտի կանգնեն, նույն բանը կրկնեն, ասեն, հաստատեն, որպեսզի դա ընդունվի որպես իրականություն, ճշմարտություն։ Չէ, մեկի բերանով դա պետք է չլինի։ Այսպես է ասում Աստծո խոսքը։ Եվ դա ոչ թե հին ուխտի մենակ միած սկզբունքը մոտեցումը, որևէ վկայություն ընդունելու կամ մերժելու հարցում, փաստորեն էսի սկզբունք է, օրենք է կարելի ասել, այլ դա նոր ուխտում է գործը, որովհետև դա ճշմարիտ է, արդար սկզբունք է։ Բնական է, որպեսզի մեկը մեկի վրա շարժ չանի, ասենց ասած, եւ այլ, սխալ դատեր չկատարվեն, ճիշտը դա է, արդար ճշմարիտ սկզբունք է եւ տեսնում ենք հենց Տեր Հիսուս Քրիստոսն էր, որ խոսում էր շատ հարցերում, օրինակ Մատթեոս 18-րդ գլուխը, որ կարդում ենք, ես չեմ կարդա 18-ի 16-ում, եթե հիշում եք, Տերը երբ որ խոսում էր, որ որևէ մեկին, եթե պետք է հանդիմանել մեղքի համար եւ եթե անհրաժեշտ բան պետք է հանդիմանել, ապա ասում է գնա դու, երբ որ եղբայրդ մենակ եք, չէ, հանդիմանիր։ Եթե ընդունեց, եղբորդ շահեցիր։ Այստեղ արդեն 2 վկայությունը դառնում է քո վկայությունը, որ դու խոսում ես նրա մեղքի մասին, եւ այդ մարդու վկայությունը, որ ինքն էլ հաստատում է, որ այո, ես այդ մեղքի տերն եմ, այսինքն դառավ նորից 2-ի վկայություն։ Այսպես։ Իսկ եթե ասում է չի բանանում, չի լսի, չի ընդունի, գնաք վկաներ վերցրու եւ նրանց բերանով նրանց ներկայությամբ էլ դա խոսվի, որովհետև ասում է ամեն բան 2-3 վկայով պիտի հաստատվի եւ էլի շարունակության մեջ խոսում է։ Այսինքն տեսնում եք, այս սկզբունքը գործում է։ Որևէ բան որպես ճշմարտություն իրականություն ընդունելու համար այս 2-3 վկայությունը կարևորված է։
Եվ նաև այդ դա շատ տեղերում Սուրբ գրքում կա, ժողովուրդ ջան, Պողոս առաքյալը նույնպես այդպես է խոսում, օրինակ եթե կարդաք 2-րդ Կորինթացիս 14:1-ը, էլի Պողոս ասում է կորինթացիների հետ կապված բաներ է խոսում եւ ասում է կգամ, այդ որովհետեւ նամակ էր գրեն դրանց, ասում է բայց կգամ երես առերես եւ 2-3 վկայի բերանով այս ասնասները կհաստատենք։ Այսինքն նորից տեսնում ենք, այո, սկզբունքը սա է։ Եվ հետաքրքիր է, որ ես ուզում եմ սրա վրա կանգ առնեմ, Աստված ոչ թե միայն մեզանից է դա պահանջում, որ ինչպես ասեցինք, ցանկացած վկայություն, եթե ուզում ենք ճշմարիտ, որպես ընդունվի այս ցանկացած իրականություն, դրա համար 2-3 վկայի բերանով պիտի հաստատվի, այսինքն 2-3 վկայություն պիտի լինի դրա մասին, նույն բանի մասին 2-3 առնվազն վկայություն, մեկով թող ասում է, ոնց որ ասած, չհաստատվի, նմանապես տեսնում ենք Սուրբ գրքի կառուցվածքը, այսինքն Աստված, գիտեք, Աստծո հոգին, Սուրբ հոգին ասենց ասած առաջնորդել է Աստծո մարդկանց, Աստծո սուրբ մարդկանց եւ նրանք Աստծո հոգուց առաջնորդված գրել են Սուրբ Գիրքը, բայց այդտեղ նորից պահպանվել է այս ասենց ասած սկզբունքը, ցանկացած թեմա, եթե Աստված խոսել է, իր սկզբունքը պահպանելով է խոսել, այսինքն այդ թեման առնվազն 2-3 վկայություն Սուրբ Գրքում ունի, եթե ոչ ավել, բայց առնվազն 2-3 տեղ այդ նույն թեմայի մասին, այդ նույն մտքերի մասին խոսված է, որպես Աստծուց եղած վկայություն խոսք եւ հաստատված է, այսպես է։ Այսինքն չկա այդպիսի մի բան, որ որևէ թեմա պիտի խոսվի մեկ անգամ եւ այլևս չանդրադարձվի դրան։ Չէ, Տերը պահպանել է այս սկզբունքը եւ Աստծո վկայության ձևը հենց այսպես է։ Ինչու եմ սա ես ուզում, որպեսզի մենք ուշադրություն դարձնենք, որովհետեւ իրականության մեջ սա կարևոր է։ Եթե մենք որևէ մի բան ենք մտածում կարդալով Աստծո խոսքից, կարդում ենք որևէ հատված, ուզում ենք դրա բացատրությունը հասկանանք օրինակի համար։ Եթե մեր մտածածը այնպիսին է, որ օրինակ այնպես է բացատրությունը, որ այդպիսի բացատրությունով այլ համարներ, Սուրբ Գրքում այլ տեղեր, այլ համարներ չկան, այսինքն Աստծո վկայությունը մեկ ուրիշ տեղեր նույն մտքի հետ կապված չի կրկնվում, ուրեմն իմ բացատրությունը ես պետք է մտածեմ, որ սխալ է, որովհետև անհնարին է Աստված, ասենց ասած, խախտի իր սկզբունքը, իր վկայությունը 2-3 տեղ պիտի լինի անպայման, այսպես է, ժողովուրդ ջան։ Ինչու եմ սա ասում, որովհետև շատ այսօր վարդապետություններ են ստեղծվել, վարդապետություններ, որոնք հատկապես են դժվար իմաց տեղերը, որտեղ որ օրինակ Տեր Հիսուս Քրիստոսն է խոսել, առաքյալներն են խոսել եւ այդտեղ բացատրության կարիք կա, խրթին են մեկ քիչ, դժվար հասկանալի են, մեկ էլ նայում ես մարդիկ այդ դժվար հասկանալի բաները վերցնում են, ծռում են եւ վարդապետություն են ստեղծում։ Ընդ որում, որ նայում ես իրանց վարդապետությունը, որ ասում են, այս հարցը նշանակում է կամ այս հատվածը բացատրական նշանակում է այս բանը, տեսնում ես այդ ձևի համարներ Սուրբ Գրքում էլ չկա, մենակ այդ մեկն է։ Բայց ցավոք սրտի տեր մեզ եկեղեցիներում ընդունում է, բայց մինչև այդ դրանց անդրադառնալը ես կուզեմ օրինակի համար հենց որ իրոք Աստված այդպիսի մոտեցում ունի վկայության հետ կապված, հենց Տեր Հիսուս Քրիստոսի խոսքերին, կյանքին, ասենց ասած մոտեցմանը անդրադառնամ։ Ուշադրություն դասեք, ժողովուրդ ջան։ Տեր Հիսուս Քրիստոսը իր մասին վկայում էր, թե ինքը ով է։ Ինքը խոսում էր իր մասին որպես Աստծո որդի, աշխարհի փրկիչ, աշխարհի լույս, աշխարհի հաց եւ այլը, վկայում էր ինքը իր մասին։ Եվ դա ներկայացնում էր որպես ճշմարտություն, բայց ինքը նորից պահպանում էր այս սկզբունքը, որ դրված էր, որ ճիշտ է, եւ հետաքրքիր է, ես կուզեմ ձեզ համար կարդամ, օրինակ Հովանու 8-րդ գլուխ 12-ից 19 խոսքերը։ Տեսեք ինչ է ասում Տերը իր մասին խոսելիս եւ իրան հակառակվողների հետ երբ որ խոսում էր, որտեղ ոմանք հակառակվեցին։ Հովանու 8-րդ գլուխ 12-րդ խոսքից կարդամ եւ ասում է արդ Հիսուսը դարձյալ խոսեց նրանց հետ եւ ասեց. Ես եմ աշխարհի լույսը։ Ով որ իմ ետևից գա, նա խավարում չի գնա, այլ կյանքի լույսը կընդունի։ Տեսեք ինքը իր մասին վկայեց. ես աշխարհի լույսն եմ։ Ով իմ ետևից գա, ով ինձ հնազանդվի, ինձ լսի, ինձ հավատա, ինձ հետևի, նա
կքայլի լույսի մեջ, որովհետև ես լույսն եմ, ինձ հետ լինող այդ լույսով կլուսավորվի, խավարի մեջ չի մնա։ Փարիսեցիներն էլ ասեցին նրան. դու ես քո անձի համար վկայում, քո վկայությունը ճշմարիտ չէ։ Տեսեք, ասացին դու քո մասին ես վկայում, դու կարաս քո մասին ինչ ուզենաս, ոնց որ ասած sense կարծես թե խոսես, ասես, էլի, բայց մի հոգու վկայություն է եւ դա մենք չենք ընդունում։ Էս էին ուզում ասեին։ Այս սկզբունքից ելնելով, որտեվ իրանք Սուրբ Գիրք կարդացած էին այս փարիսեցիները, գիտեին, որ վկայությունը ինչպես պիտի ընդունվի։ Տիրոջ պատասխանն եմ կարդում։ Հիսուսը պատասխանեց եւ ասեց նրանց. թեև ես վկայեմ իմ անձի համար, իմ վկայությունը ճշմարիտ է, որտեվ գիտեմ, թե որտեղից եկա եւ որտեղ եմ գնում, բայց դուք չգիտեք, թե որտեղից եք գալիս եւ որտեղ եմ գնում։ Տերը էս ասեց, ես ոնց որ կարծես այս Տերը Աստված է, հնարավոր չի Տերը սխալվի։ Թեկուզ ինքը մենակ խոսա, անգամ հնարավոր չի սխալվի, բայց քանի որ ոնց որ ասած արդարության սկզբունքը սա է պահանջում, որպեսզի եւս մեկ այլ վկաներ լինեն, Տերը խոսում է նաեւ վկաների մասին, եւ ինչ է ասում. դուք մարմնի համեմատ եք դատում, ես չեմ դատում ոչ մեկին, եւ եթե ես դատեմ, իմ դատաստանները ճշմարիտ է, որովհետեւ ես միայն չեմ, այլ ես եւ ինձ ուղարկող Հայրը, եւ ձեր օրենքում էլ գրված է, թե երկու մարդկանց վկայությունը ճշմարիտ է, ես եմ, որ ինձ համար վկայում եմ, եւ վկայում է ինձ համար ինձ ուղարկող Հայրը։ Եվ այլը, տեսնում եք, եւ դրանք այսպես Տերը վկա բերեց, ումը բերեց վկա հորը, ասեց այն անձը, Հայրը, որ ինձ ուղարկել է, նա հենց իմ համար վկայում է, թե ես ով եմ։ Մեկ ուրիշ տեղ Հովանու 5-րդ գլխում կուզեմ նորից հիշեցնեմ այս հատվածի նման հատված, Տերը այլ ավելի շատ ոնց որ ասած վկաներ է բերում իրով լինելու մասին։ Կուզեմ կարդամ 31-ից 39-ը, ասում է, եթե ես ինձ համար վկայեմ, իմ վկայությունը ճշմարիտ չէ, տեսեք Տերը ինչ է ասում, եթե ես ինձ համար վկայեմ, իմ վկայությունը ճշմարիտ չէ, այսինքն ընդեղ Տերը ասեց, եթե ես ինձ համար վկայեմ, ես ճիշտ խոսող եմ, ես հաստատ ճիշտ եմ ասում, բայց քանի որ սենց ասեմ, ընդունելի վկայությունը, սա է, որ պիտի անպայման մենակ դու չլինես խոսող, այլ քո նաև վկաներ լինեն, որ նույն բանը հաստատեն, դրա համար ասում, իմ վկայությունը ճշմարիտ չէ, այսինքն տեղին է, որ ոչ թե մենակ ես խոսեմ իմ մասին, այլ ուրիշ վկաներն էլ խոսեն իմ մասին, էսա Տերը ուղղակի ասում, ոչ թե ուզուղա ասի, ես գիտեք ինչ սուտ եմ խոսում, սխալ եմ խոսում, չէ, դրա մասին չի խոսում։ Ասում է, ուրիշն է, որ ինձ համար վկայում է, եւ ես գիտեմ, որ ճշմարիտ է այդ վկայությունը, որ վկայում է ինձ համար։ Դուք աղարկեցիք Հովանեսի մոտ եւ նա վկայություն տվավ ճշմարտությանը։ Շատություն դասեք, նախ մի վկայ, Հովանեսը։ Դուք ուղարկեցիք Հովանեսի մոտ մարդիկ, Հովանեսն էլ իմ մասին ինչ արեց, վկայեց, թե ես ով եմ։ Ճշմարտության մասին, իմ մասին վկայեց։ Ես ոչ թե մարդկանցից եմ առնում վկայություն, այլ սա ասում եմ, որ դուք ապրեք։ Այսինքն սա ագրգռված չեմ, էլի, որ սենց ես իմ անձս ընդունելի դարձնեմ, բարձրացնեմ, ես իմ փառավորվեմ, չէ, ձեր համար եմ ասում, որ եթե ընդունեք, ապրեք։ Նա է այն ճրակը, որ վառվում էր եւ լույս էր տալիս, եւ դուք կամեցաք միաժամանակ ուրախանալ նրա լույսով, բայց ես ավելի մեծ վկայություն ունեմ, քան թե Հովանեսը, այսինքն այն գործը, որ Հայրը ինձ տվավ, որ կատարեմ նրանց։ Նույն այն գործերը, որ գործում եմ, ինձ համար վկայում է, թե Հայրը ուղարկեց ինձ, եւ ինձ ուղարկող Հայրը ինքը ինձ համար վկայեց։ Դուք ոչ նրա ձայնը լսեցիք երբեք, ոչ նրա կերպանակը տեսաք եւ ոչ նրա խոսքը ունեք բնակված ձեզանում, որովհետեւ այն, որ նա ուղարկեց, դուք չեք հավատում նրան։ Շատություն դասեք հաջորդ վկայությունը, ով է վկայում իմ մասին, Հայրն է վկայում իմ մասին։ Ինչպես է դա երևում, այն գործերը, որ ես անում եմ, Աստծո գործեր են, Հոր տված գործերն են։ Այսի ցույց է տալում, որ ես ինչ որ խոսում եմ, ճշմարտություն է։ Հայրն էլ հաստատում է հենց այդ գործերով, որ ես անում եմ։ Եվ հետաքրքիր շարունակության մեջ էլ նորից մեկ վկայություն է։ Քննեցեք գրքերը, որ դուք կարծում եք, թե նրանով ունեք հավիտենական կյանք, եւ նրանք են, որ ինձ համար վկայում են։ Եվս մեկ վկայություն։ Գրքերը, որ դուք քննեք, կտեսնեք գրքերը իմ մասին են վկայում։ Տեսեք, Հովանեսը ես եմ վկայում, ասես Տերը։ Հովանես Մկրտիչն է վկայում, Հայրն է վկայում, չէ՞։ Եվ գրքերն են բոլորը վկայում, որոնք ասենք իմ մասին են վկայում։ Այո, այսպիսին է Տիրոջ վկայության սկզբունքը, ժողովուրդ ջան։ Ինքն էլ Տերն էլ ասեց, ես ուղղակի մենակ ես ասեմ, ճիշտ չի, որ ես ասեմ, այսի ասեմ, սենց է ու վերջ։ Բայց ինձ հետ միասին վկայություններ տվողներ կան։
Այդպես է նաև նորից եմ ասում, այս սկզբունքը պահպանվել է Սուրբ Գիրքը գրելիս։ Պետրոս Առաքյալը իր երկրորդ նամակի մեջ 3:16-ում, երբ որ երրորդ գլխում Պետրոսը խոսում է Քրիստոսի երկրորդ գալուստի մասին, աշխարհի վերջի մասին, թե ինչեր կլինեն աշխարհի վրա, հետո շարունակության մեջ ասում է, մեր Պողոս եղբայրն էր, Պետրոսն է ասում, իր թղթերի մեջ այս մասին շատ գրել է, եւ ներկայացնում է, որում շատ բանը, ասենց ասած, դժվար հասկանալի մասեր կան, որոնք ասում է անուսումներն ու անհաստատները ծռում են, այսինքն այդտեղ դժվար հասկանալի է, այդ դժվար հասկանալու պատճառը, որ այդքան հստակ պարզ չի գրված, իրանք իրանց ձևի են մեկնաբանում ու սուտ վարդապետություն են ստեղծում Տիրոջ գալուստի մասին, վերջի օրերի հետ կապված, ինչպես այսօր տեսնում ենք, հայտնություններ են, մարգարեություններ են, Դանիելի մարգարեություն օրինակի համար հայտնությունը, որ խոսում է աշխարհի վերջի մասին, խոսում է Տիրոջ երկրորդ գալուստի մասին, երկրորդ գալուստից առաջ երկրի վրա իրավիճակների մասին, շատ բաներ, այո, դժվար հասկանալի է եւ մեկնել է պետք Աստծո հոգով։ Բայց ոմանք հենց իրանց ձևով են ծռում անուսումներ ու անհաստատներ իրոնք, այսինքն ոչ կրթված են նորմալ Աստծո խոսքով Սուրբ գրքով, ոչ էլ հաստատ են իրանց ընտրության մեջ, այսպես։ Ծռում են եւ մարդկանց էլ մոլորեցնում են։ Եվ շատ մոլորություններ այսպես առաջանում են։ Ու գիտեք ինչ, այսօր որ նայենք, ես ասենք մի քանի օրինակներ կարամ հիշեցնեմ ձեզ, որ հենց այդպես դժվար հասկանալի պահերի հետ կապված է, որ վերցրել են, չեն հասկացել իրանց ուզած ձևով ծռը մեկնաբանել են, բայց էսի պիտի հաշվար կարվի, թե խոսողը, թե լսողը, լավ, այս հարցը սենց մեկնաբանեցինք։ Ուրիշ երկրորդ, երրորդ վկայություններ Սուրբ գրքում կա, որ այդ նույն հարցի հետ կապված, նույն թեմայի հետ կապված այդպիսի մեկնություն է ներկայացնում։ Կա թե չկա։ Եթե կա, ես իրավունք չունեմ այդ մեկնությունը չընդունեմ։ Եթե չկա, ես իրավունք ունեմ մերժեմ այդ բանը, այդ խոսողին իր մեկնությունով հանդերձ, այս առումով, որ Աստված այդպես չի խոսում։ Աստված եթե խոսում է, վկայություններ է, իր խոսքը մի քանի վկայություններով է հաստատ, առնվազն 2-3։ Մենք շատերը ծանոթ ենք, վարդապետական գիրք բան ունենք, վարդապետական թեմաներ ունենք մշակված, 33 թեմաներ, ճշմարտության 33 թեմաները։ Ցանկաց այնտեղ շատ համարներ է գրված, ոմանք էլ ասում են, «Խի է, այսքան շատ համարներ, կարծես թե ծանր է, էլի»։ Բայց մենք ինչի համար ենք այդպես գրում, որովհետև ցանկացած վարդապետական միտք պիտի հաստատվի, եւ մենք հաստատել ենք 2-ից 3 բանով, վկայությունով Սուրբ գրքի։ Չենք թողել մի հատ վկայության վրա։ Թող կարդան տեսնեն, որ այս միտքը ստեղ էլ է գրված, ընդեղ էլ, այսինքն սա Աստծո ձեռագիր է, իրոք Աստծո միտք է, այսպես ասեմ։ Եվ ես կուզեմ հիշեցնեմ օրինակի համար որոշ բաներ, որ ասենք այսօր տարածված են որոշ եկեղեցիների մեջ, որ հենց այտենց է ծնվել։ Ես մարդկանց հարցնում եմ, ասում եմ, լավ, դուք այս հատվածը սենց եք մեկնաբանում։ Ուրիշ տեղ կա, որ այս բանը նորից գրված է։ Չէ, չկա, մենակ ստեղ է։ Մենակ այդտեղով վարդապետություն չի ստեղծվում։ Գուցե դուք եք, այսինքն արդեն երևում է, որ մենակ եթե այդտեղ է, դա արդեն ցուցատանում շատ կասկածել է, գուցե դուք եք այնց այդ պահը, այդ հատվածը մեկնաբանել, դրա համար մենակ այդտեղ է, ուրիշ տեղերում չես կարող գտնես։ Այսինքն դա Տիրոջ մեկնաբանություն չի հասկանում ենք։ Օրինակ, թեկուզ, ասենք, Կորինթացիների թղթից 11-րդ գլուխ 3-ից 15 խոսքեր առաջի Կորինթացից, ես չեմ կարդա։ Այստեղ խոսում է, ասենք, որ իշխանության մասին, որ կինը տղամարդու իշխանության տակ է, չէ՞, ասում է կնոջ գլուխը տղամարդն է, տղամարդու գլուխը Քրիստոսն է, Քրիստոսի գլուխը Աստվածը, Հայրը։ Եվ խոսում է կնոջ, ոնց որ ասած, իրեն որպես կին պահելու, այդ իշխանության տակ լինելու, ասենք մարգարյանալիս, աղոթքանելիս, իր մոտեցման մասին, բանի մասին, եւ եթե ուշադիր կարդանք մինչև վերջ, մինչև 15 համարը, կտեսնենք, այնտեղ ասում է կինը պիտի ծածկոց կրի, չէ՞, ծածկոց դնի, սենց ասում։ Իր գլխին, երբ որ աղոթք անելիս կամ մարգարյանալիս, հա, հետո ծածկոցը տեղ առաջի մասով կարծես թե պարզ չի երևում, դա ինչն է։ Ինչն է, դա ինչն է, վերջում պարզ հստակ բացատրվում, ասում է, կնոջ բնությունն էլ է ասում է ցույց տալիս բան, սովորեցնում եւ Պողոս ասում է, կնոջ երկար մազը տրվեց օրինակ ծածկոցի տեղ։
Պարզ ու հստակ ասում, բայց համենայն դեպս սենց ասենք։ Եվ ուրիշ տեղեր էլ տիրոջ խոսքը ներկայացնում, որ կինը թող իր կանացի տեսքի մեջ լինի երկար մազով, այսպես։ Բայց նայում ես բաներ կան, տեղեր կա, որտեղ այս հատվածը վերցրել են եւ համարում են որպես այդ ծածկոցը գլխաշոր եւ ասում են անպայման կինը, երբ որ բանը պաշտամ, ասենք աղոթք ինչպես ասում է, մարգարեություն կանի, աղոթք կանի, անպայման գլխաշորով պիտի լինի, այսպես են ասում։ Բայց այսպես ենք ասում, եթե անգամ սենց ասում, ընդունենք, որ դուք ճիշտ եք ասում, եթե անգամ ընդունենք, թեկուզ նույնպես եմ ասում, վերջում ասվում է, թե դա ինչն է, չի ասում գլխաշոր, ասում երկար մազը կնոջ, եթե անգամ ընդունենք, որ դա ճիշտ է, օրինակ ձեր մեկնաբանությունը, դա մի վկայություն, բայց Տերը տենց բան չունի, բնավորություն չունի, մեկով կանգնի եւ ուրիշ տեղ այդ նույն թեման, նույն ձևի բացատրությունով չներկայացնի, ուրիշը ցույց տվեք, չկա, գոյություն չունի ուղղակի, չեն կարողանում ցույց տալ։ Ատենց է ուրիշ շատ հարցեր, մարդիկ տիրունական ընթրիկին օրինակ կպցրել են ոտնալվան, այսպես, Հովանու 13-րդ գլուխ առաջի խոսքից որ կարդաք, մինչև մի 10 քանի համար կարդաք, կտենաք, այնտեղ խոսում է, որ մենակ Հովանեսն է նախ ներկայացնում այդ թեման, որ Տերը ոտքերը լված իր աշակերտների, բայց այդտեղ ամբողջ կոնտեքստից հասկացվում է նպատակը ինչ էր։ Տերը ասում է, ես Տեր եմ ու վարդապետ եմ, չէ, ասում են, հա, ճիշտ է։ Բայց Տեր ու վարդապետաններով ձեր ոտերը լվացի, ծառայեցի։ Էսի ձեզի օրինակ եմ թողնում, որ դուք էլ սենց ծառայություն անեք, ոչ թե այդակ թագավոր եք կոպիտ ասած, հնազանդեսրեք ու սենց տիրապետ եք, չէ, դուք այդակ ծառայեք մարդկանց։ Ամեն դեպքում ասում են, չէ, ոտնալվան, այսինքն դա մի առանցին բան էր, ուսուցում էր բանը, սենց, որ կապված է նրանց խոնար ծառայության հետ, իսկ բանը, տիրունական ընթրիկը լրիվ ուրիշ բան է, որ կապված է տիրոջ մահվան եւ հարության հետ եւ նրա այդ խորհրդանիշներով նրա բանի հետ, ասենք դավանության հետ։ Լավ, ասում ենք, լավ, եթե ընդունենք, ասենք, լավ, դա տենց է, օրինակի համար։ Երկրորդ տեղը ցույց տվեք, երրորդ տեղը ցույց տվեք։ Չկա ուրիշ համար։ Ժողովուրդ ջան, էսի Աստծո բնավորություն չի, այսինքն Աստծո ձեռագիր մոտեցում չի, Աստված նորից եմ ասում, ինքը Հիսուսը ասում էր, եթե ես մենակ իմ մասին վկայեմ, կարդացի ձեզ համար։ Չէ, դուք կարաք ոնց որ ասած չընդունեք, լավ, որտեղ դա ձև չի։ Այլ ինձ համար 2-3 ուրիշ վկաներ էլ ունենք։ Այսպես է Տերը ասում։ Եվ էլի լիքը տեղեր կան, ժողովուրդ ջան, որ խրթին են, դժվար հասկանալ են, հետաքրքիր է Պետրոսը էլի հասկանալով խոսած է, որ այդ մասը դժվար հասկանալ է իրոք, այնց ոնց որ Սուրբ Հոգու հատուկ ազդեցության պարգևի բանով պարգև ունեցող մարդու գործ պետք է լինի, որ բացատրություն տրվի, տեսնում ես, այդ տեղերից մեկ էլ լուրջ ծռություն են առաջացրել։ Կինը օրինակի համար պիտի որդեծնությամբ փրկվի, եթե որդեծնություն չունեցա, փրկություն չունի, այսպես մի բան։ Չկա երկրորդ, երրորդ համարը տես բան, որ դուց սուտ է էսի։ Դե ուրիշ բան է ասում, դրա բացատրությունը այլ բան է, որը տեղավորվում է Սուրբ Գրքի ամբողջ կոնտեքստի մեջ, բայց այդ միտքը, որ վերցել են ու օգտագործում են, ոչ միտեղ չես կարա մեկ այլ երկրորդ, երրորդ վկայություններով հաստատես։ Նմանապես վերջի ժամանակների համար ուշադիր եղեք։ Այսօր հատկապես շատ է խոսվում եկեղեցիներում վերջի ժամանակների իրավիճակների մասին, երկրի վրա հայտնությունն է մեկնվում, Դանիելի մարգարեությունն է մեկնվում, զգուշ ըլենք, որպեսզի ասենց ասած, առանց հաշվի առնելով այս սկզբունքը, Աստծո վկայելու սկզբունքը, սխալ վկայություններ չընդունենք, սխալ մեկնաբանություններ չընդունենք։ Նմանապես մենք չանենք, բնական է, կարդում ենք, ուզում ենք հասկանանք, որևէ թեմա, հատված, լավ, որևէ հարց, որ շոշափվում է Սուրբ Գրքում, ուզում եմ հասկանամ, մտքովս բան է անցնում, բայց ես պիտի նայեմ տենամ որքանով է էսի, ասենց ասած, ամբողջ կոնտեքստի հետ խոսում, որքանով է ուրիշ տեղերում նույն բանը ներկայացված, Սուրբ Գիրքը հաստատում, որ իրոք այս միտքն է հենց էս նշանակում, որ ինքներս մեր համար Սուրբ վարդապետ չդառնանք եւ մեզ չմոլորեցնենք մեր սխալներով։ Ուրեմն Աստված օրհնի, սա ես ասացի, որպեսզի մենք ճանաչենք Տիրոջը, իր վկայելու կերպը հասկանանք, ձևը, եւ երբ որ հարց կա որևէ մի բան, որպես Աստծո վկայություն ընդունելու կամ մերժելու, անպայման սա հաշվի առնելով ընդունենք կամ մերժենք։ Աստված օրհնի բոլորիս։ Կուզեմ աղոթք անենք, Տերը մեզ իմաստություն տա։